Մինչ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել լայք եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Նոր զարգացումներ Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովրդավարության գորշ կարդինալ համարվող Անրի Լևին հանդիպել է Թալիբանի դեմ պայքարող Ահմադ Մասուդին։ Փիլիսոփա բռնարար Անլի Լևին Ամերիկյան ժողովրդավարության գորշ կարդինալը այցելել է Փանչիրը, որտեղ շփվել է դիմադրության առաջնորդ Ահմադ Մասուդի հետ։ Ես Ահմադ Շահ Մասուդի որդին եմ, իմ բառապաշարում կապիտուլյացիայի խոսք չկա, ասել է Ահմադ Մասուդը Անրի Լևիի հետ զրույցում։ Անրի Լևիի խոսքերով նա տեսել է, որ Թալիբանի դիմադրությունը սկսվել է ավելի վաղ, Ահմադ Մասուդը կոչեր արել արևմուտքի երկրներին Աֆղանստանի ազատության համար պայքարողներին օգնել զենքով եւ հանդերձանքով։ Դե եթե Անրի Լևին տեսելու հաստատ թեժ է լինելու Արմեն Շահ, նշենք, որ այսօր Մասուդ կրտսերի գլխավորությամբ Հյուսիսային ալյանսի աֆղան աշխարհազորայինները նոր տարածքներ են գրավել Թալիբ ահաբեկիչներից Փուլի Խեսար, Բանու Անդաբար եւ Քաբուլի Ցյուսիս Բագլանի շրջանում Դեհ Սալահը։ Տեղական աղբյուրները հայտնում են, որ Թալիբները կորուստներով նահանջել են այդ տարածքներից։ Հարձակումը սկսվել է Փանչիրի նահանգից, ինչպես եւ կանխատեսել էին շատ փորձագետներ։ Ադրբեջանցի բլոգերի սենսացիոն հայտարարությունը։ Ահա այն ամենը, ինչ պետք էր իմանալ ադրբեջանցի բլոգեր Մոհամեդ Միրզալին հայտարարում է, որ ըստ իրեն հասած լուրերի Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև ոչ պաշտոնական պայմանավորվածություն է ձեռք բերվել Սյունիքի եւ Տավուշի մարզերի սահմանամերձ շրջանների վրա առավելագույն ճնշում գործադրելու վերաբերյալ։ Միրզալիի խոսքով ճնշումը պետք է լինի սահմանի խաղաղ խախտումների որոշակի առաջընթացի տեսքով, սահմանների հստակեցման պատրվակով։ Այդ սադրանքները պիտի շարունակվեն մինչև հունիսի 19-ը, ադրբեջանցի բլոգեր Մուհամեդ Միրզալի աղբյուրները նաև հայտնում են, որ ըստ պայմանավորվածության, եթե արդյունքը չբավարարի Ռոբերտ Քոչարյանին, ապա կլինեն երկու տուժած կամ վիրավոր անձինք։ Երեկո գնել ջան, այսօր աշտարակում մեր նորաստեղծ մշակութային միջազգային ասոցիացիայի հյուրն է, մեր շատ սիրելի Գնել Սարգսյանը։ Նաև հիմնականում շատ հարազատ մեր դեմքերն են, ասեմ, որ շատ լավ տեղ է, նախ, որովհետև ինչի եմ տեղը ֆիքսում, որովհետև պիտի դատարամադրող լինի, որ նստեն իսկապես խոսեն մշակույթից, իսկապես այդ բնությունը տա իրան է, ու նախ իսկապես շատ ուրախ եմ, Աղավնի ջան, որ վերջապես Հայոց մշակութային միջազգային ասոցիացիա ստեղծվեց։ Ես զարմացած եմ, սա կանոնադրություն է, Հայոց մշակութային միջազգային ասոցիացիան։ Մոտավորապես 17 էջ ես Հայաստանում հավատացել շատ շատ մշակութային ոչ միտեղ չեմ տեսել այսքան մաքուր օրինական հաստատքավորած կանոնադրություն, ինչ-որ նպատակներ հեռահար։ Հա, բացել են կենտրոնը, որ երեկտեն ենք սովորացնելու, պարել ենք սովորացնելու, գիտենց, ու վսյո, հա, հետո, ու, ինչ, չկա այդ։ Իսկ այստեղ անգամ հստակ կանոնադրությունն է գրած, կազմակերպության վերակազմակերպումը, կասեցումը, լուծարումը, դա հենց վերջը, կազմակերպության նախագահությունը, կազմակերպության կառուցվածքը, կառավարումը, բարձրագույն մարմինը, ու ենթակետերով ամբողջովին։ Հայաստանում ինձ ձեռքը ընկած առաջին բանն է սա, որ այսքան լուրջ կերպով է մոտեցվել, բավականին հասուն ձևով ամոտեցրել, ու իրան, որ կարդում ես, դու արդեն անգամ սկսում ես տեսնել այդ ապագան, ուզում ես տեսնես արդեն ինչ ալինելու, շատ ես ուզում դառնալ դրա մի մասնիկը, ինչի համար շնորհակալ եմ, Գնել ջան, ուրեմն ու շնորհակալ եմ նաև ստեղից ես
Kapçuni, bu aragazot ni marzuma te vol marzuma. Karabura bu marzayin ama inmerum. Porta arum neman lerjutya. İmi beren hava kel u hasta gizmat. Kalini kauna karkov, kalini gorte lavojov, kalini patkiratum nerov. Araç kaylel u barcafet marzayin mşakutayin neruja. Շնորհակալություն գնել ջան, ուրեմն ասեմ մեր առաջի միջոցառումը լինելու է Շուխոնց ավետարանը, Մատենանդարանից բերենք Օշական, հետո Աշտարակ, հուսանք որ կլինես մեր հյուրը, եւ այդ միջոցառումը պիտի դառնա ավանդույթ։ Ես էլ եմ հույսով որ կհրավիրեք անպայման սիրով կգա ու բացի այդ ավանդույթը ավետարանի հետ կապված Ոստայեմ, որ այս մշակութային ասոցիացիան ինքը իսկապես համայնքային ներկայանալի կլինենք աշխարհում Աշխարհում որ հենց մեր հայերի շրջանում։ Շնորհակալություն։ Ձաների բոլոր առաջնորդներին պետք է բարձ պատասխանատվություն։ Շնորհակալություն շատ։ Մեր հյուրներ բոլորիս կողմից շատ սիրելի դերասան Գնել Սարգսյանը։ Հայաստանի Հանրապետությունը ծախսել է 4 միլիարդ դոլար։ Ու այդ մարդիկ եկել են այսօր մեծ մեծ բաներից են բրդում, մեծ մեծ բաներից են խոսում, բա այդ բյուջեների 5 անգամ, 5.5 անգամ տարբերությունը, բա այդ ոնց է եղել, բա այդ գումարներն է, որ փոխանակ դնեն բանակի վրա, բերել են ընտրակաշարքի ձևով ժողովրդին բաժանել են, հետո ժողովրդի ծկրկնակի ավաքել են, հետո էլի բաժանել են ժողովրդին, դա այն գումարն է, որ պետք է գնար բանակի բյուջե դառնար, բայց չի դառել։ Եվ այսօր այդ մարդիկ եկել են, նորից հոխորտում են, այո, նրանք օգտվում են, փորձում են օգտվել մեր դժվարություններից, բայց բոլորս գիտենք, որ այդ աղետը երկար տարիներ կառուցված է եղել մեր երկրի գլխին, եւ մենք վերջին 2-3 տարիներին ամեն ինչ արել ենք հնարավորը, որպեսզի այդ աղետը կանխենք։ 2 օր առաջ Ստոկհոլմի ինստիտուտը միջազգային հրապարակեց վերջին 10 տարվա ընթացքում Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից զենք զինամթերք ձեռքբերման վիճակագրությունը։ Այդ վիճակագրությամբ վերջին 10 տարում, միջև 11-ից 20 թվականների ընթացքում Հայաստանի ձեռք բերած զենքի 75%-ը, շուրջ 75-80%-ը ձեռքաբերվել հեղափոխությունից հետո ժողովուրդ, 10 տարվա ձեռքբերման 75-80%-ը, միայն 2019 թվականին Եվեսոր, ես քանից հետո պաշտոնան կարված գեներալներ կան, որ մեր հասցեին հոխորտում են, են հին կորումպացված իշխանությունների հասցեին դիֆերամբներ են ձոնում, գիտեք ինչի, որովհետև մենք իրանց տվել ենք զենք, մենք իրենց սպայական կազմի աշխատավարձը, մենք ընդհոբ 60%-ով ավելացրել ենք, բայց նախկին իշխանությունը իրանց տվել է գողանալու հնարավորություն, իրանց տվել է գազալցակայաններ,
իրենց տվելա, չգիտեմ, ամենատարբեր ապօրինություններով սեփական բարեկեցությունը կառուցելու հնարավորություն։ Եվ նաև դա, որ մենք պարտվել ենք այդ պատերազմում, որովհետև այդ գեներալները փոխանակ զինվորների մարտական պատրաստությունը բարձրացնեին, իրենց բարեկեցությունը եւ դղյակներն էին մեծացնում։ Եվ այո, հերիք եղավ, գոլ եղավ։ Ես մի րոպե, այո, հերիք եղավ, գոլ եղավ, ճիշտ եք ասում, քավիշին վերջ, եւ ես Թալինում հայտարարեցի, ասի 2018 թվականին հայտարարեցի, որ չի լինելու կադրերի ջարդ, չի լինելու վենդետա։